listed. Die Postmodelle handeln sich, sie haben sich auf das Beschreibung der Geometrie. Und sie tun, um nur steht, was er nicht schon tun kann. Հիմա որպես ես իրենց ամբողջ
ծավալու դրանց ծուցումները չներբերեն, բազմապես ես մի քանի դրվագ ասեմ, որտեղից որ բազ երկուներ, որ ենք ունեն արկասով երկորուշը։ Ում ասում է ոս, ուրեմն Անդոն Տիգրան Հարություն Դոթոնջանի և Արթուր Վարդանյանի մասին է խոսքում, են ունեցել են իրար արկասով երկորոշում, մասնով որպես։ Անդոն Տիգրան Հարություն Դոթոնջանը բազմիցս նշել էի ծուցումներում, որպես ունենակ դերեն 15 դեկտեմբերի 2015 թվականի ծուցումը, նա ասում է, Արթուրը ասաց, որ հեղաշրջումը Հայաստանում պատկերացնում է, որ պետք է կարդալի թեկուս սպանությունների միջոցով։ Ես էլ նույն ժամանակ Արթուր Վարդանյանը ծուցումն կատարեց նույն ժամանակաշրջանում, որ ինքը երկրից է բրնի ճանապարհով հեղաշրջում կազմակերպելու ցանկություն, մտադրություն ոչ ունեցել, ոչ էլ այդպիսի մտադրություն որևէ մեկի մոտ հայտնի։ Ուրեմն, այդ նույն ժամանակ ես երկու պաշտպանը միաժամանակ պաշտպանում եմ Գևեն Մեղադրյանին և այդ Մեղադրյանի դեմ ուղղակի ցուցում տվող անձին։ Ուրեմն, նույն ձևով այդ նույն ցուցմունքում Պարոն Թոթունջյանը ասում է, Արթուրը չեմ մանրամասնում թե հեղաշրջումը կոնկրետ ինչ ուժերով և ինչ եղանակով է իրականացրել։ Նաև ծրագրերի մասին մեզ, այսինքն ինձ, Միշելին և Լիլիթին մանրամասնել տեղյակ չի պահել, միայն ասում է, որ ժամանակ ծրագրերն և որվա իրավիճակից ելնելով պետք է կողմնորոշվի, որոշում կայացնի և գործի։ Իշխանության փոխությունը կամ պետք է տեղի ունենա Օհանյանի համաձայնությամբ և բանակի ուժով նախագահի հրաժարականը ստիպելով կամ Արթուր Վարդանյանը իր խմբերով զենքի սպառնալիքով եւ այլ շարունակում։ Այս նույն ժամանակ Արթուր Վարդանյանը ասում է, որ ես որևէ անգամ զենքի զենքով հեղաշրջումի իրականացման մտադրություն չեմ ունեցել եւ այդպիսի մտադրություն չեմ արտադրել։ Ու այդ նույն ժամանակ ես մարդիկ պաշտպանում են և նրան և նրան։ Հետո ես շատ ներողություն խնդրում եմ կոլեգաներս, որպես կոլեգա ես ձեզ շատ համակրում եմ, բայց այս իրավիճակում դուք իմ կարծիքով չեք կարող լինել երկուսի պաշտպանում ու չպետք լինի։ Հետո նույնը, էլի նույն անձը, էլի անընդհատ, ուրեմն ոնց է ասում, որոշել էր գրողը կատարել ՀՀ ազգային ժողովի նիստերի ժամանակ, քանի որ ամենակիչ քանակի թիկնապահները կլինեն ազգային ժողովի նիստի ընթացքում։ Ես ուրեմն Ֆարուկ Դոթոնջան իր ծուցումի մեջ գրում է, ասում է Արթուրը այդպես է խոսում։ Արթուրը նույն ժամանակ ասում է, այսպիսի բան չեմ արել, չեմ ասել։ Շարունակում են երկուսով պաշտպանել և նրան և նրան։ Հիմա հարմարակը նաև ուրեմն միաժամանակ տեսեք Արթուր Վարդանյանը կարծես ծուցումներ, որոնք որ հենց այդ ժամանակ Դոթոնջանի նկատմամբ որոշակի մեղադրական ծուցումներ բացարձակ ժխտերի երկրասարգելով հարարքը և չի ընդունել երուշկույի այլ դուսկում բացարձությությունը։ Դրանից հետո երկրից է պաշտպան բազասվիրան թեղոնը չի մասնակցել և չի ներկրասնել վերջինի շայրը։ Այսինքն, տվյալ դեպքում պաստաբանը մասնակցել է ներկրասնել երկու անձան շայերը, որտեղ բացարձակ հարարություն չերը, ուսմուկներով երկրները չեն ուսում ես ներսագրով հարարքը, հետագայում, երբ արերիուտ իայդ եկավայք հակասությունը ես և պարոն Թոթունջյանը մեր հարաբերությունները դադարեցինք։ Այսինքն իմ գործընկերոջ նշած այն փաստը, որ ծուցումները դեպի հակասական և պաշտպանի մասնակցին իմ մասին չէ։ Բանին ես իսկ պաշտպան Թոթունջյանի պաշտպանը գրավել են դեկտեմբերին, և այն Արցախության հանրահանգիստը որոշվեց, ես վերջում եղել Թոթունջյանի պաշտպանը, և այդ ժամանակ ես քերը կարողանալ եղել։ Բացի այդ, ես ներգրավելուց բավականին երկարաժամկետ ներդրում ֆանտացել նախկին ծուցումների, և հետագայում երբ որ ներգրավեցի, երբ Պարոն Հրաշալի ով այդ ժամանակ տեղյակ էր
նման ակասությունների դեպքում վարձակալություն պարմնի երկրս չեն կարող չեն ուղադել նա ձերպսի պաշպանը։ Իմանցել է այդ խնդրի մասին։ Ոստը դիմասին։ Ես ներկայացրեցի, պատմստակ ներկայացրեցի երկուսի շահերը, որ պայն հատարսությունը կեսել եմ, դատարսին եմ շահերը։ Այդ պահից արդեն դուք չէիք կարող իրականացնել երկուսի պաշտպանությունը։ Այդ պահից դուք պետք է հստակ սահման։ Սույն հատվածի, երկրորդ մասում նախատեսված են երրորդ